Սիրելի համակարգացիներ, հայրենակիցներ, ամփոփելով 2016 թվականը, հիրավի պետք է նշել, որ այս տարում անջնջելի հետք թողեց քառորդյա պատերազմը։ Ուստի շնորհավորելով Ամանորի եւ Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ, առաջին հերթին մաղթում եմ խաղաղություն մեր երկրին եւ բարի վերադարձ այն հերոսներին, ովքեր չխնայելով իրենց կյանքը հսկում են մեր խաղաղ լուսաբացները։ Ցանկանում եմ, որ 2017 թվականը լինի բարության, ջերմության, սիրո եւ հաղթանակների տարի։ Լինենք առողջ, շրջապատված սիրելի մարդկանցով, զինված նոր գաղափարներով եւ ավելիին հասնելու պատրաստակամությամբ։ Թող ձեր ամենանվիրական ցանկությունները դառնան իրականություն հենց 2017 թվականին։ Եղեք հաջողակ ու երջանիկ։ Շնորհավոր նոր տարի։ Բարին անպակաս մեզանից։ AG Service սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության Վանաձորի տեղամասի պետ Արթուր Ստեփանյան։ Վանաձորում գործող ժպիտ ստոմատոլոգիական կլինիկան ջերմորեն շնորհավորում է Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ, մաղթելով առողջ և երջանիկ ժպիտների առատություն 2017 թվականի ողջ ընթացքում։ Եղեք հաջողակ ու թող գալիք տարին լինի խաղաղության, ընտանեկան երջանկության, մասնագիտական վերելքների տարի։ Ժպիտ ստոմատոլոգիական կլինիկա, երջանկության առիթները ձեր, իսկ լիարժեք և գեղեցիկ ժպտալու հնարավորությունը մեր կողմից։ Շնորհավոր նոր տարի, սեր ու ջերմություն բոլորիդ։ Մինչև ամանորյա բարեմաղթանքներին անցնելը, հարկ եմ համարում մեկ անգամ ևս հիշեցնել մեր ազգաբնակությանը սննդային թույլատվություններից խուսափելու համար տոնական օրերին անհրաժեշտ է պահպանել շուտ փչացող և պահպանման հատուկ ռեժիմ պահանջող սննդամթերքների կանոնների պահանջները։ Սալատները խնդրում եմ համեմել թթվասերով և մայոնեզով մատուցելուց անմիջապես առաջ, սննդամթերքը չթողնել երկար սենյակային ջերմաստիճանում սեղանների վրա և խուսափել պահածոյացված սննդամթերքից, իսկ անհրաժեշտության դեպքում պահածոյացված սննդամթերքը օգտագործել բացելուց միայն 25-30 րոպե եռացնելուց հետո։ Իսկ այժմ առողջապահության նախարարության աշխատակազմի առողջապահական պետական տեսության Լոռու մարզային կենտրոնի անունից ջերմորեն շնորհավորում եմ Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների արդիվ, մաղթում եմ, որ գալիք տարին մի միայն առողջություն, երջանկություն և բազում հաջողություններ բերի բոլորին։ Թող գալիք 2017 թվականը մեր հինավուրց հայրենիքի համար լինի խաղաղության, բարեկեցության, ձեռքբերումների ու հաղթանակների նոր ու պայծառ հանգրվան։ Թող բոլորիս ընտանիքներում պահպանվի լավագույնը, իսկ դժվարությունները հաղթահարվեն միասնության և սիրո ուժով։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։ Սիրելի համակարգացիներ, ջերմորեն շնորհավորում եմ Ամանորի և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ, տոներ, որոնց նախաշեմին դժբախտաբար սահմանին զոհվեց մեր համակարգացին, մեր հերոսը, որի սխրագործություններով դեռ երկար կհպարտանանք։ Ուստի առաջին հերթին մեր երկրին մաղթում եմ խաղաղություն, մի բան, հանուն որի համոզված եմ, յուրաքանչյուր ստեփանավանցի կվարվեր, ինչպես վարվեց մեր Էրիկա։ Հավեր շիշատակ նրան ու բոլոր հայորդիներին, ովքեր ընկան հանուն մեր այսօրվա ու վաղվա։ Ամփոփելով 2016 թվականը, պետք է նշել, որ այն Ստեփանավանի համար մի շարք առումներով բարենպաստ էր։ Կային նաև դժվարություններ, որոնց հաղթահարման ուղղությամբ գործուն քայլեր ենք ձեռնարկում, և հավատում ենք, որ 2017 թվականին կբազմապատկենք հաջողությունները ու ետևում կմնան մեր բնականոն կյանքին խանգարող բոլոր երևույթները։ Ցանկանում եմ, որ յուրաքանչյուր ընտանիքում, ինչպես այսօր, այնպես էլ ողջ տարվա ընթացքում իշխեն համերաշխությունը, սերը, ջերմությունն ու համախմբվածությունը։ Վերջինն անհրաժեշտ է նաև մեր քաղաքին։ Մենք միասին պետք է ապահովենք ցանկալի առաջընթացը ու մեր քաղաքը դարձնենք ավելի լավը հանուն մեր եկող սերունդների, հանուն այսօրվա բարեկեցության։ Եվս մեկ անգամ շնորհավորելով տոների կապակցությամբ, մաղթում եմ, որ 2017 թվականը լինի խաղաղության ու առողջության տարի։ Բարին ձեզ հետ, սիրելի հայրենակիցներ, թող նոր տարին ազդարարող սլակները համառորեն ուղղվեն դեպի վերելքներ։ Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Խարաքեշիշյան։
Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Ֆորտունա լոռու մարզային հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք Տրոյա կրեդո գովազդային գործակալության հերթական նախաձեռնությունը աջակցությամբ եւ համագործակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության եւ լոռու մարզպետարանի։ Նախաձեռնությունը հետեւյալն է, մենք գտնվում ենք մի վայրում, որտեղ ամենագեղեցիկ առաքելությունն ունենք եւ աննախադեպ ռեալիթի հեռուստանախագիծը, որի մասին կարծում եմ հենց Դիանա Մարտիրոսյանը կպատմի։ Դիանա, ի՞նչ ենք անելու մենք այս տարի։ Ես զարմանում եմ ամեն տարի, թե մենք ինչ լավ ենք սկսում տարին, որովհետեւ անցած տարի հյուր էինք գնում, այս տարի ընդունում ենք այն երեխաներին, որոնք լույս աշխարհին եկել լոռու մարզում, ու մենք շրջելու ենք ողջ մարզով մեկ, բավականին հետաքրքիր նախագիծ է իմ կարծիքով։ Երակոմ համագործակցության արդյունքում մենք կարողանում ենք շնորհավորել այն մայրերին, որոնք որ ամանորին իրենց տան ընտանիքի անդամներին թողել, բայց եկել են այստեղ լույս աշխարհ բերելու մի հրաշքի, որը որ վաղվա օրն է մեր լոռի մարզի վաղվա սերունդն է։ Չգիտեմ, տղա ենք սպասում, թե աղջիկ, հուսով եմ կիմանանք շուտով, բայց ամեն դեպքում երեխայի լույս աշխարհ գալը դա իսկապես հրաշք է, իսկ մենք ամանորին կարողացանք ականատես լինել նաև այդ հրաշքին։ Եվ դեռ կլինենք, հարգելի ուստադիտողներ, գուցե հարցեր կառաջանան, թե ինչու են ընտրվել լոռու մարզի հենց քաղաքային համայնքները։ Ես տեղեկացնեմ, որ լոռու մարզի 5 տարածաշրջաններում՝ Գուգարքի տարածաշրջան, Ստեփանավանի, Տաշիրի տարածաշրջան, Թումանյանի տարածաշրջան եւ Սպիտակի տարածաշրջան, հենց այս տարածաշրջանների շրջկենտրոններում էլ տեղակայված են ծննդատուններ, որտեղ լույս աշխարհ են գալիս մարզի բոլոր համայնքների փոքրիկները։ Այնպես որ մենք հենց մարզկենտրոններում մարզկենտրոն չի բացառվում գյուղական համայնքի, չի բացառվում քաղաքային համայնքի երեխա լույս աշխարհ գամի, խոսքով ինչ կլինի դա ցույց կտա ժամանակ, իսկ նախագիծը հետևյալն է, մենք ինչպես Դիանան նշեց, դիմավորելու ենք 2017 թվականի առաջին ծնունդները, շնորհավորելու ենք այդ կապակցությամբ, եւ ինչու ենք այս նախագծով սկսում, նպատակը պարզ է, որպեսզի 2017 թվականին շատ լինեն ծնունդները, այնքան շատ, որ իսկապես մնանք զարմացած, եւ մենք պարտադիր հետեւելու ենք տարվա վերջին էլ ներկայացնենք արդյունքները։ Համոզված եմ, որ նախագիծը շատ լավ արդյունք է ունենա։ Նախնիկ բացեմ, ասում են, ինչպես տարին սկսում ես, այդպես էլ ավարտում ես, հուսով եմ մենք ծննդատաններին դեռ շատ ենք լինելու, առիթներ կունենանք, հունիսի 1-ը ամեն դեպքում կանցկացնենք ծննդատանը, բայց հետաքրքիրը որն է, հեռուստադիտողներին ասեմ, բացեմ մեր փոքրիկ գաղտնիքը, մեզ զանգահարում են եւ ասում են, որ արդեն ունեն նախապատրաստական փուլում գտնվող մայրիկ, որը որ պատրաստում է ծնդը, եւ մենք բոլոր գործերը մի տեղում թողնելով վազում ենք մյուս ծննդատուն, քաղաքից քաղաք, այո, որպեսզի այս ճանապարհին բավականին բարդ, բայց շատ հաճելի առաքելություն ունենք, մեր բժիշկը չի դուրս գալիս։ Եվ այո, հեռուստադիտողները երևի հիմա կասեն, թե ինչու են այսքան երկար բարակ խոսում, հենց այն պատճառով, որ բժիշկը վերջերս ժամանի եւ մեզ ապահովնի բարի լուրը, եւ ուսանք դա տեղի ունենա, բարև ձեզ, այո։ Ես ուզում եմ շնորհավորել ձեզ նոր տարվա կապակցությամբ, թող լավ բալիկներ ծնվեն, շատ ծնվեն, առողջ ծնվեն եւ ուրախացնեն։ Եվ ես պիտի խնդրեմ նախ ներկայանաք, որպեսզի հասկանանք, ում հետ ենք զրուցում, երկար տարիներ դուք աշխատում եք Ստեփանավանի բժշկական կենտրոնում, ներկայացեք։ Ներսիսան Հասմիկ, մանկաբարձ գինեկոլոգ, հենց նոր ունեցանք բալիկ, աղջիկ, մի գեղեցիկ, հրաշք աղջիկ ունեցանք, այս ամանորյա։ Իսկ ինչ են կնքել անունը։ Դեռ չեմ հասցրել հարցնել, կհարցնենք իմանալ։ Սակայն մենք երջանիկներից ենք, ով առաջինն է լսում, թե ով է ծնվել։ Ով է ծնվել, այո, շատ բարի։ Ես ուզում եմ խնդրել եւ լսել նաեւ ձեր շնորհավորանքը, ուղղված հատկապես այն մայրերին, ովքեր փաստորեն իրենց ընտանիքներին բալիկ են ապարգևում, ինչ եք մաղթում նոր տարվա կապակցությամբ։ Ես շատ եմ սիրում հղիներին, մայրերին, ապագա մայրերին, ներկա մայրերին եւ ընդհանրապես կանանց, որոնք որ հերոսաբար այդ ուղին անցնում են, այդ 9 ամիսը մենք իրանց հետ անցնում ենք եւ ծնվում են լավ բալիկներ, մենք շատ ուրախ ենք։ Ես ուզում եմ բոլոր մայրիկները լինեն երջանիկ, ունենան մայրական երջանկություն, առողջ լինեն, որպեսզի ապահովեն իրենց բալիկներին առողջ մանկություն։
Շատ բարի, շնորհակալություն, եւ դուք հենց նոր դուրս եկաք ծնարան կոչված այդ վայրից, եւ հարազատները դեռևս չգիտեն, թե իրենք ինչ են ունեցել, ինչպես են ունեցել։ Ես առաջարկում շտապենք եւ տեղեկացնենք նրանց այդ մասին, որովհետեւ մեր այս խմիչքն ուղղ նախատեսված է նրանց այդ ուրախությունը կիսելու, տոնելու համար։ Ես ուզում եմ հարցնել ձեր զգացողությունները, երբ որ դուք ցույց եք գալիս ու հայտնում եք այդ բարի լուրը։ Կարևոր չէ, առաջին հերթին կարևոր չէ տղա է թե աղջիկ, ամենակարևորը, որ մենք ասում ենք դուք ունեք առողջ երեխա։ Ծննդկանի անունը հիշեցնեք։ Ծննդկանը Դանելյան Մարին է։ Դանելյան Մարինեի հարազատները, դուք եք, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես կսեմ Երուսկին։ Էս է ծնված բալիկի քույրիկն է։ Դու աղջիկ ունեք։ Դուք նոր աղջիկ ունեք։ Շնորհավորում եմ ձեզ։ Շնորհակալություն։ Ուրախ եք։ Ուրախ ենք, ինչի՞ չէ։ Որտեղից եք։ Լեջան գյուղից եմ։ Լեջան համայնքից եք, ես նախապես եմ։ Ինչքան ժամանակ է սպասում եք, որ բժիշկը դուրս գա ու մենք դուրս եկանք։ Շատ երկար ենք սպասել բժիշկին։ Շատ բայ, դե մենք ունենք այստեղ ամուսնու ընկեր, չէ՞, ինչպես հասկացան։ Մի հաճելի պարտականություն ձեզ, այս շամպայնը, խնդրում եմ, բացեք, որպեսզի մենք շնորհավորենք ձեզ։ Շատ պատասխանատու գործ է, չէ՞, տան գործը տոլմա փաթաթելը թողել եք եկել։ Շատ իմ վրա մնացել է։ Փաթաթա գործը։ Իսկ հասկի ինչ եք նվիրելու։ Մենք նվերներով ենք եկել, դուք ինչ եք նվիրելու։ Այդ արդեն առավոտ է։ Առավոտ է։ Ժամանակ։ Նոր եք որոշել։ Ինչ եք դնելու ձեր բալիկի անունը։ Ես իմ պապային կզանգենք իրավ։ Դեռ նույնիսկ պապային չեք զանգել, շատ բայ, բայց պապային զանգել։ Ուրեմն հավոր եք կարելի։ Լավ է։ Ահա, լսի։ Ես ուզում եմ ասել, բայց ես նկարի մեջ։ Եկել ես քուրիկ տանես, թե ի՞նչ։ Դու քուրիկ ես ուզում, թե ապերի բալես։ Չի խոսում, թե ի՞նչ։ Չի խոսում, դե։ Շատ ափսոս, բայց քոսի, ոչինչ։ Հա, կամ ինչ, ուզում Իսկապես շատ ուրախ ենք, որ հենց ձեր բալիկին արդեն ունեցանք դիմավորելու։ Մենք հիմա պետք է գնանք եւ տեսնենք եւ նկարահանենք մայրիկին եւ փոքրիկին, բժշկուհի պատրաստ կլինեն նրանք արդեն, որպեսզի մենք գործենք։ Այո, թե պետ մենք ծննդաբերելուց հետո երկու ժամ ծննդաբերը գտնվում է ծնարանում, բայց մենք կարող ենք բացառության կարգով մտնել։ Պատկերացնենք, մենք բախտ ունենք ձեր թորնիկին առաջինը տեսնելու։ Ինչ փոքրացեք ուրախ եմ Բարևներ, բարևներ ուղղակի քնքուն։ Բարևներ։ Սկսեցի։ Բարև հաջողություն ձեզ ամենալավ բաները։ Եղեք երջանիկ։ Շատ ուրախ ենք։ Մենք գնացինք բալիկի մոտ։ Ձեր բալիկը շատ բարձրավոր աստղի նկարած է։ Հա, գնում եք դասի։ Այն աղջիկներին, ովքեր դեռ նոր պիտի մայրանան։ Մենք իմացանք, որ ձեր երկրորդ աղջիկն է լույս աշխարհում։ Այո։ Նույնը դե ինչքան լավ։ Մաղթում եմ մայրերին համբերություն։
Մարինեն հերոսուհի մամայա, ինքը շատ խելոք ծննդաբերեց, մի ձեն, մի ձայն չհանեց։ Հա մենք լսում ենք, շատ լսեց, շատ լավ լսեց մեզ, այո, եւ ունեցավ մի այդ հրաշք բալիկ, անուն ի՞նչ ես դնելու Մարինե։ Մայնի ջան, մենք խաղարկելու ենք բացի այն, որ մենք ունենք սիմվոլիկ նվեր Լոռու Մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից, այն գեղեցիկ տոնածառը ձեր ամանորյա տոները կզարդարեն, իսկ այնուհետև կլինեն իր լավ ուղեկցությամբ։ Նաև ունենք մեր գործընկերների կողմից տրամադրած նվերների խաղարկություն, հիմա կխնդրեմ Սարգսի մոտ լավատացում խաղարկելու նվերը, կխաղարկենք, տեսնենք ձեր բալիկը կամ դուք ինչ շահեցիք, լավ։ Դե, քաշում եք այստեղ դեռով թեց մեկը։ Ինչպես Դիանան նշեց, մեր նվերները երկուսն են, մեկը Մարզպետ Արթուր Նալբանդյանի կողմից եւ մեկը հավատարիմ գործընկերների, ովքեր ցանկություն են հայտնել միանալ այս, այսպես ասած, իրադարձությանը։ Եվ ձեզ բաժին է հասնում Պետերբուրգ խմիչքների մասնագիտացված խանութ սրահի նվերը, այն Զամբյուղը, որտեղ ինչպես խմիչքներ, այնպես էլ քաղցրավենի եւ ամանորյա նվերների համար։ Մենք եւս մեկ անգամ ձեզ շնորհավորում ենք, մաղթում ենք, որ ձեր բալիկը լինի առողջ եւ բազմաթիվ անիքներ ծածկանալու։ Ձեր բալիկին մինչև դուք կտեղափոխվեք տուն ամանորյա օրերին, այս տոնական օրերին, ձեր հարազատները կունենան հնարավորություն հեռուստացույցի ցով տեսնելու, դա համոզված եմ լավագույն նվերներից մեկն է, և եթե ցանկանաք, մենք նույնիսկ սկավառակը ձեզ կտրամադրենք ցիրով, որպեսզի հետո որպես հիշողություն այս գեղեցիկ օրվանից պահեք։ Փոքրիկի կարևոր առաջինն է, մենք մեզ կանչեն ուտել են։ Հա, մենք չենք պատրաստում երկար խանգարել։ Հայելի ուստադիտողներ, դե ինչ, նախագծի առաջին ծնունդը, առաջին փոքրիկ աղջիկ բալիկ ենք ունեցել, շնորհավորում ենք եւ պատրաստում ենք ուղևորվել արդեն մեկ այլ համայնք, որտեղ եւս մեզ համոզված եմ սպասում են եւ համոզված եմ կունենանք փոքրիկ, ով լույս աշխարհ կգա։ Եվ ամփոփիչ խոսք Ձիաննա։ Հուսով եմ մենք տղաներ ունենանք, ամեն դեպքում աղջիկ երեխաները թող լինեն առողջ, բարի ծնունդ լինի ու բարի տարի լինի, մենք տարին բարի ենք սկսում, այսպես էլ պետք է շարունակենք։ Մնացեք մեզ հետ, հարգելի ուսանողներ, շնորհակալություն ձեզ ընդունելության համար։ Շնորհակալություն նաև ձեզ, որ դուք գնահատեցիք մեր ամանորյա ծննդկանին եւ մեր աշխատանքը նույնպես շատ հաճելի։ Ձեր աշխատանքը գովելի է, որովհետև դուք ամեն տարի երևի ամանորին տան տակ տոլման թողած ծնունդներ դիմավորում բավականին լավ է տարի։ Այո, անում են մասնակցելով։ Շատ ժամանակ չենք հասցնում տան գործեր անել, որովհետև ավելի կարևոր գործ։ Մենք էլ միացել ենք ձեզ։ Մնացեք մեզ հետ, հարգելի ուսանողներ։ Կհանդիպենք մյուս քաղաքում։ Պետերբուրգ խանութ սրահը շնորհավորում է ամանորի և Սուրբ Սննդյան տոների արթիվ։ Well, I'm standing by a river, but the water doesn't flow. Պետերբուրգ խմիչքների և քաղցրավենիքի լայն տեսականի Վանաձորում։ Հարգելի աշակերտներ, մանկավարժներ, սիրելի հայրենակիցներ, սիրով շնորհավորում եմ ամանորի և Սուրբ Ծննդյան տոների կապակցությամբ։ Առաջին հերթին խոսքս ուզում եմ ուղղել կրթության ոլորտի ներկայացուցիչներին, որոնց անձնվեր աշխատանքն է ապահովելու մեր երկրի մտավոր ներուժի ակտիվացումն ու կատարելագործումը։ Ցանկանում եմ ձեզ առողջություն և աշխատանքային մեծ հաջողություններ, իսկ մերսաներին վերելքներ ուսման մեջ, ինչպես դպրոցում, այնպես էլ բարձրագույն ուսումնական հաստատություններում։ Խոսելով մերսաների մասին, չեմ կարող չնշել, որ նրանցից ուժեղ և հպարտ երիտասարդներն այսօր համալրում են մեր հայրենիքի պաշտպանների, զինվորների շարքերը, որոնց քաջագործությունների շնորհիվ քառորիա պատերազմի օրերին կարողացանք հետ շպրտել թշնամուն։ Մաղթում եմ, որ 2017 թվականը լինի գլխավորապես խաղաղության տարի, մեր պատրաստական հերոսներն էլ բարով վերադառնան իրենց տները։ Սիրելի համակաղակացիներ, հայրենակից բարեկամներ, առողջ ու երջանիկ եղեք։ Շնորհավոր նոր տարի, բարին մեր ազգին և յուրաքանչյուր ընտանիքի։ Ստեփանավանի ավագ դպրոցի տնորեն Սեդա Թունյան։